Ինչու եք ողջին մեռելների մեջ փնտրում։ Նա այստեղ չէ, այլ հարություն է առել։ Հիշեք, թե նա ինչ էր ասում, երբ Գալիլեայում էր. Մարդու որդին պիտի մեղավոր մարդկանց ձեռքը մատնվի, խաչվի և երրորդ օրը հարություն առնի։ Հույս ցանկացած ազատքի այս ընթրիկը ձեզ հետ անել նախքան չարչարվելս։ Ասում եմ ձեզ, այլևս սրանից չեմ ուտելու, մինչև որ զատիկը իրոք չկատարվի Աստծո թագավորության մեջ։ Օրհնյալս, ով Տեր մեր Աստված, Տիեզերքի թագավոր, որ վազից պտուղ է աճեցնում, վերցրեք այս և բաժնեցեք իրար մեջ։ Այլևս չեմ խմելու որդատունքի բերքից, մինչև որ չգա Աստծո թագավորությունը։ Օրհնյալս, ով Տեր մեր Աստված, Տիեզերքի թագավոր, որ հողից հաց ես դուրս հանում, այս է իմ մարմինը, որ ձեզ համար է տրված։ Այս արեք իմ հիշատակի համար, այս բաժակը նոր ուխտ է իմ արյունով, ձեզ համար թափված, բայց ահա իմ մատնիչի ձեռքը ինձ հետ այս սեղանի վրա է։ Մարդու որդին պետք է մեռնի, ինչպես որ Աստված սահմանել է, բայց վայ այն մարդուն, որ կմատնի նրան։ Ում նկատի ունի այդ բանն արդյոք։ Դեր այդ ով է։ Ես չեմ ասել։ Ում նկատի ասում ասում։ Ես չեմ։ Ես չեմ։ Ես չեմ։ Ես պատրաստ եմ քեզ հետ մինչև բանդ գնալ և մեռնել քեզ։ Ասում եմ քեզ, Պետրոս, այսօրա քաղաղը դեռ չկանչած, դու երեք անգամ կուրանաս ինձ։ Դու ճես Քրիստոսը։ Ես, պրկիր, և մեզ էլ։ Աստուց չես վախենում, նա նույն պատիժն է կրում, ինչի մենք, բայց նա ոչ մի վատ բան չի արել։ Հրկիր քեզ, թե հրյաների թագավորն ես։ Ներիր դրանց, հայր։ Չգիտեն ինչ են անում։ Ես քո ձեռքն եմ ավանդում, իմ հոգին